Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 118 Վարժություն 700 Հաշվիր արտահայտության արժեքը եւ այն ցուցիր միկրոհաշվիչով Սա կկատարեք ինքնուրույն Վարժություն 701 Հաշվիր արտահայտության արժեքը Սա նույնպես կատարելու եք ինքնուրույն Վարժություն 702 Հայկը վճարելով 480 դրամ Պետք է գներ 4 հատ, սակայն նա գնաց 6 հատ։ Եվ ես որքան գումար պետք է վճարի Հայկը։ Իմանալու համար նախ պետք է իմանանք, թե որքան արժե 1 հատը։ Դրա համար կկատարենք 480-ը բաժանած 4-ի գործողությունը։ Կստանանք 120։ 1 հատն արժե 120 դրամ։ Ապա 6-ից կհանենք 4 հատ Հաշկանալու համար թե քանի հատ ավել գնաց Հայկը, կստանանք 2։ Եվ վերջին հարցով 2-ը կբազմապատկենք 120-ով, եւ կիմանանք թե որքան գումար պետք է ավել վճարի Հայկը։ Բ՝ տարբերակում։ Հասմիկը վճարելով 720 դրամ պետք է գներ 6 պաղպաղակ, սակայն նա գնեց 4 պաղպաղակ։ Որքան դրամ պետք է վերադարձնի վաճառողը Հասմիկին։ Նախ պետք է իմանանք բախվագակի արժեքը։ 720-ը կբաժանենք 6-ի։ Կստանանք 120։ Ապա 6-ից կհանենք 4, կստանանք 2, և կբազմապատկենք 2-ը 120-ով՝ իմանալու համար թե որքան պետք է վերադարձնի վաճառողը հասմիկին։ Վարժություն 703։ Եռանկյան կողմերի երկարություններն են 320 մմ, mm, 320 մմ mm եւ 200 մմ։ mm. Գտիր այն եր... գտիր այն քառակուսու կողմի երկարությունը, որի պարագիծը հավասար է այդ եռանկյան պարագծին։ Նախ կգտնենք եռանկյան պարագիծը՝ 320 + 320 + 200։ Կստանանք 840։ Ապա 840-ը կបաժանենք 4-ի, որպեսզի ստանանք քարակուսու կողմը։ Բ՝ տարբերակը։ Հավասարակողմ երանկյան կողմերի երկարությունը 80 մմ mm. է։ Գտիր այն քարակուսու կողմը, որի պարագիծը հավասար է այդ երանկյան պարագծին։ Դարձյալ նախ կբարձենք երանկյան պարագիծը, քանի որ մենք խնդիրը ասում ենք, որ երանկյունը հավասարակողմ է, հետեւաբար Կկատարենք 80-ը անգամ 3 գործողությունը։ Կստանանք 240։ Ապա 240-ը կբաժանենք 4-ի եւ կստանանք քարակուսու կողմը։ Վարժություն 704։ Խնձորն արգխերում տեղavorելուց հետո 24 կիլոգրամ ավելացավ։ Այգեպանը ստիպված յուրաքանչյուր արգխում ավելացրեց եւս 2 կիլոգրամ։ Քանի որ կը խնձորը հավաքել այգեպանը Պետք է պարզապես 24-ը բաժանենք 2-ի։ Բ տարբերակում։ Երբ ցաղկավաճառը յուրաքանչյուր ծաղկեփնջից 3 մեխակ վերցնելով նվիրեց Սոնային, Սոնան 15 մեխակ ունեցավ։ Քանի ծաղկեփնջից մեխակ վերցրեց ցաղկավաճառը։ 15-ը կբաժանենք 3-ի։ Վարժություն 705։ Երկու թվերի գումարը առաջին թվից մեծ է 216-ով։ Իսկ երկրորդ թվից 424-ով գտիր այդ թվերը։ Այդ թվերն են 216-ը եւ 424-ը։ Երկու թվերի տարբերությունը 154 է, որը 200-ով փոքր է առաջին թվից, գտիր այդ թվերը։ Այս անգամ գումարելու ենք 154-ին գումարած 200։ Պարզյուն 706։ Օկտվելով տրված հավասարությունից կատարիր գործողությունները։ Սա կկատարեք ինքնուրույն։ Վարժություն 707։ Զարթանախը գծիր տետրում եւ շրջանների բաժանումներում գրիր այնպիսի թվեր, որ յուրաքանչյուր շրջանում գրված թվերի գումարը լինի 100։ Երկրորդ շրջանում նախ 100-ից կհանենք 15, մեզ մոտ կմնա 85, ապա 85-ից Կանենք մեր ցանկացած թիվը եւ հերթով կգրենք 3 մասերում։ Աջ կողմի մասում ի՞նչ թիվ որ կգրեք, հիշեք։ Երորդ շրջանի համար գործողություններ կատարելիս պետք է 100-ից հանեք այդ թիվը, ապա մնացած թիվը մաս-մաս բաժանեք 3 մասերի միջև։